15 օր հետո հնարավոր է որևէ գերատեսչության առաջ հանդիպենք հանրահավաքանող 4000 քաղաքացիների։ Նրանք տարբեր հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ են, ովքեր որոշել են միասնական դաշինքով հանդես գալ երկրի առաջ ծառացած մի շարք խնդիրների լուծման համար։ Բողոքի ակցիայի վայրի մասին նրանք խոստացան նախապես հայտնել. Մենք որ գերատեսչության առաջ գնացինք, չենք ծավալվելու։ Չենք հայտարարելու, որ եկանք, ասենք գնում ենք։ Գնում ենք, կանգնենք, այնքան մինչև կամ գերատեսչությունն ընդունի իր սխալն ու ուղի սխալները, կամ պահանջելու ենք նման գերատեսչություն ինչ ենք անում։ Ժողովրդահայրենասիրական ուժերը 10 կետից կազմված կոչ դիմում են պատրաստել իրենց անհանգստացնող խնդիրներով զբաղվող մարմիններին հանձնելու համար։ 4 միլիարդի հասնող արտաքին պարտք ունեցող իշխանությունների նրանք առաջարկում են ոչ թե ավելացնել գերատեսչությունների հանձնաժողովների թիվը, այլ կրճատել և Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման հարցում հասնել արդարացի որոշման։